oğlan öyle de pekala. Şarkayın Azat Kaciki Simonyanin Et mahu parkivatrel martakan tsarayutyan medalov Har garjan ungerner har azatner barekamner Karor dare vor mer yerkire gtnume paterazmi mech yev amenorya korusner stanalov tshnamukovmi samanin yerkankov tegadarvats vartskan dipukaharneri kovmits Ապրիլի 1-ին Թշնամու կողմից պատկովել ենք նույննա։ Հիմա ձեռով ով ցանկանում է մեզ ձեք որ գնացել ենք Նորավանք։ Նորավանքում էլ գետի ափին, հենց գետի ափին որը ձկներ էին որսում։ Տանեց մեկ ինչ որ բաներ, բուներ։ Իջեցրեց, դրեց ջրի վրա գնում էր։ Հետո ազատը նկատեց որ ճտերը հետն են, ճուտ կա բնի մեջ, չէին տեսել։ Գցեց իրան ջուրը, շորեր ու բան ու այդ ճտերը հանեց հետ։ Հետ բերեց դրեց տեղը։ Ազատիկս մի հատ հոյակապ թոռ էր, թոռնիկ էր։ Պապին շատ էր սիրում, պապին էր Իրանը։ Մենք եղբորպես ենք եղել։ Շատ լավ տղեր ազատիկը, հարգում էին բոլորը գյուղում։ Բոլորը հարգում էին ազատիկին, որովհետև դաժե որ գնացել ենք ճաս, ճաստի կամանդիր նաս մեր, ասենց տղաս մեր, ասում չկա ասում էր։ Զինվորներ են եղել, որոնք մինչև փամփուշները ավարտվել, պայքարել են, կռվել են, դիմադրել են, հետո նրանք հրոսակներով են եղել, տարբեր ծնատեսակների ծոթային ցավակային շրջապատել են, մինչև զորամասից արդեն օգնություն է ասել, արդեն ուշային են տղաները զոհված են արդեն։ Ոչ մի վայրկյան չեն նհաճել բլուրը պահպանելու համար, որը կարևոր ստրատեգիական կարևոր նշանակություն ունեցող բլուր է եղել, կանգնել են, կռվել են և զոհվել են, տղավարի, հայավարի, հային հատուկ։